Ահա, էս մի քանի շենքն էլ ֆռամ ու հերթապահությունս էսօր առանց ЧՊ հանձնեմ։ Գնամ տուն, մի հատ վաննա ընդունեմ ու հանգիստ Նոր տարին դիմավորեմ։ Էս ինչ էր։ Если у вас, если у вас нет. Սիրելի Աստված, ես ինքնասպան կլինեմ, եթե իմ սոված ընտանիքին Նոր տարվա շեմին 100 դոլար չուղարկես։ 68 բնակարան, Սիմոնյան Ավետիս։ Այ մարդ էսի ЧՊ ա, սաղ Նոր տարին հարամ կանի։ Բա ես հիմա ինչ անեմ է, ասենց ЧՊ ես հաստատ չեմ մարսի։ Տնաշենը 100 դոլար էլ ուզում ա։ Տենա մոտս գոնե այդքան փող կա։ Друга нет. Էս իմ Նոր տարվա բուդի 50 դոլարն ա։ Է, ջահանդամ է, ավել լավ ա մարդ հանգիստ սարդելկա ուտի, քան ЧՊ-ոտ բուդ։ Сами иметь или не иметь. Если у вас нету тети, то вам ее не потерять. И если вы не живете, то вам и не. 68 բնակարանն ա։ Ահա։ Սիմոնյան Ավետիս։ Ահա։ Կապիտան Մինասյան, եկել եմ շնորհավորեմ ձեր ամանորը և Սուրբ Ծնունդը, ձեր գալիք Նոր տարին շնորհավոր, լավ տարի լինի, ախպեր ջան։ Ո՞նց եք։ Հեչ լավ չենք։ Էդ լավ չէ, որ լավ չես։ Եթե գումարի հարցն ա, ցավը տնեմ, ես կօգնեմ, ես ձեր թաղայինն եմ, ես չմտածեմ իմ բնակիչների մասին, ո՞վ պտի մտածի։ Արի հենց հիմա, էս 50 դոլարը իմ կողմից ձեր ընտանիքին, լավ Նոր տարի լինի, հաջողակ տարի լինի։ Դու ձերոնց հետ մենակով մի մնա, երեխեք նման մի սենյակում հավաքվեք, կտրող սարքեր են կոմ, տորթա, բուդա, վերջ, անփորձանք, ամենակարևորը տարի լինի։ Շնորհավոր։ Ինչ ուզում ես ասա, ճիշտ արեցի։ Հիմա հանգիստ, առանց միջադեպի Նոր տարին կդիմավորեմ։ Հարգելի Աստված, էլ թաղայինի հետ փողը չուղարկես, ինքը կեսը իրան ա վերցնում։